Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք մենք առակած գիրքը, կսերտենք առակած գիրքը։ Ես համարում եմ առակած գիրքը աստվածաշնչյան այն ամենաշատ կարևոր գրքերից մեկը, որը մարդուն տանում է փրկության, որը մարդու մեջ ծնում է Հիսուս Քրիստոսին, որը մարդու մեջ հետաքրքրությունը առաջացնում է կյանքի, որը մարդուն տալիս է, չգիտեմ, Աստծո առաջին հաճելի լինելու, հաճելի ապրելու, հաճելի գործելու ամեն բարի բաների մեջ։ Առակած գիրքը շատ հետաքրքիր ու շատ ծավալուն, շատ խրատական գիրք է, որը մենք կսերտենք հեսա լավ, սերտողության ընթացքում կծանոթանանք ու կհասկանանք, որ դա իրականում այդպես է։ Եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը, որովհետև շատ մարդիկ կան, որ իմաստությունը, առակները անտեսում են, արհամարում են, մատերի արանքով են նայում կամ ընդհանրապես չեն նայում։ Ես չեմ ուզում, որ մենք լինենք դրանցից մեկը, որովհետև դրանց մասին էլ կկարդանք հիմա կսերտենք, որ շատ վնասակար է իմաստությանը մերժելը, դա կյանքին մերժել է։ Եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք սիրելիներ։ Ոչ թե թողանք անցնի, որպեսզի իր աշխարհը չխանգարի մեզ։ Ամենակարող Հայր, շնորհակալ ենք քեզանից մենք։ Ես փառավորում եմ քո բարի ու սուրբ անունը իմ Տեր, որ դու մարդու որդու համար ամեն բան արել ես, ամեն բան արել ես, սկզբից մինչև վերջ արել ես, սկզբից մինչև վերջ սիրել ես, օրհնալ իմ Աստված։ Եվ այդ քո արած գործը, որդիդ խաչը բարձրացնելը մեր փրկության համար է, մարդու որդու փրկության համար է իմ Տեր։ Մենք շնորհակալ ենք քեզանից ամեն բանի համար իմ Տեր։ Հիմա խնդրում ենք քո ներկայությունը Սուրբ Հոգիով, որպեսզի մարդկանց մտքերը բացվի, հասկանան այդ, հասկանան քո մեծ սերը, հասկանան քո առատ ու անսահման ողորմությունը, օրհնալ իմ Տեր։ Եվ այս ամենը հասկանալով միայն կխոնարհվեն քո առաջ կգան դեպի քեզ օրհնալ իմ Տեր, որպեսզի գտնեն հավիտենական կյանքը իմ Հայր։ Փառք քեզ, շնորհակալ ենք քեզանից իմ Տեր։ Խոնարհվում ենք քո առաջ ու մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը։ Ամեն։ Ամեն։ Առակած գիրքը սիրելի քուրս եւ եղբայրս։ Աստված առակներով, Աստված մարգարեական խոսքերով է խոսում Աստվածաշնչի մեջ։ Եսայի մարգարեության մեջ ավելի պարզ է գրված այդ մասին, կամ աշակերտներն էլ Հիսուսին հարցրեցին, ինչի ես առակներով խոսում։ Հիսուսն էլ ասեց, պատասխանեց, որ ձեզ տրված է հասկանալու այդ առակները։ Իսկ կորսվածներին ոչ։ Պողոս առաքյալն ասում է ավետարանը թեկուզ ծածկված էլ լինի, կորսվածների համար է ծածկված, ոչ թե փրկվածների։ Եսայի մարգարեն ասում է Աստված ասեց, որ փակեք այս մարդկանց ակաժները, աշկերը, որ ոչ տեսնեն, ոչ էլ լսեն, որ չլինի թե հավատան ու փրկվեն։ Ամբողջ Աստվածաշունչը, սիրելի քուրս եւ եղբայրս, առակներով է խոսված, որ ուղիղ սիրտ ունեցող մարդը հասկանա այդ առակը ու փրկվի, իսկ այն մարդը, որ դեռ ուղիղ սիրտ չունի Աստծո առաջին, կամ դեռ մանուկ է, հələ չի հասունացել, այդ մանուկ մարդկանց մասին ես չեմ խոսում։ Այն մարդկանց մասին եմ խոսում, որ ասում են, տեսնում ենք մենք գիտենք, մեզ պետք չի իմաստությունը, մերժում են։ Դրանց ակաժները, դրանց աշկերը Աստված փակ է անում, փակում է, որ մարդիկ չտեսնեն ու չլսեն։ Որտեղ նրանց սիրտը մաքուր չի, երբ որ կմաքրվի սիրտը, այսինքն մաքուր հասկացողությունը սա է, որ դու սիրես արդարությունը։ Եթե դու սիրում ես արդարությունը, Աստված բաց անում քո աշկերը, որ տեսնես այդ արդարությունը։ Բաց անում քո ակաժները, որ լսես արդարությունը։ Առակների միջոցով, օրինակների միջոցով, ամեն իրավիճակների մեջ, որ դու տեսնես, լսես ու հասկանաս, որ ապաշխարության գաս ու փրկության գաս։ Սիրելի քուրս եւ եղբայրս, առակած գրքի մեջ գրված է, որ աղաղակում է իմաստությունը։
իմաստությունը աղաղակում է, ամենուրեք աղաղակում է հրապարակներում, ամեն տեղ։ Եվ Աստվածաշնչից մի տեղ էլ հիշեմ, որ Բաղամի էշն էլ խոսեց։ Բաղամը մարգարե էր, ինքը մարգարե էր, սիրելին է, եւ ինքը չտեսավ հրեշտակին, որ իր դեմը կանգնած է մեր քսուրը ձեռքին։ Նա չտեսավ, նա կույր էր, ինչի համար, որտեղ նրա սրտի մեջ կար կաշառք վերցնելու, հարստության ձգտելու, հասնելու ինչ-որ մի բան։ Դրա համար նա չտեսավ արդարությունը, դա ասու հրեշտակին չտեսավ։ Բայց նա լսեց էշին։ Հասկացեք, սա մեծ խորհուրդ է, սիրելի քորից եւ եղբայրս։ Էշը, որ խոսած, Բաղամը լսեց։ Աստված էշի բերանով հանդիմանեց Բաղամին։ Եվ այն ժամանակ Բաղամի աչքերը բացվեց ու ասու հրեշտակին տեսավ։ Դրա համար Աստված ասում է Բաղամի վարդապետությանը չհետևեք, որովհետև եթե ձեր սրտի մեջ մի բան եղավ կեղծ հանդեպ ասու, ձեր աչքերը կկուրանան, դուք չեք կարա տեսնեք ճշմարտությունը, չեք կարա տեսնեք արդարությունը։ Տեսեք առակած գիրքը ուր է տանում մեզ, ինչ է սովորացնում մեզ։ Աստված առակներով հասկացնում է, որ ամեն բանի սկիզբը իմաստությունն է։ Ամեն բանի սկիզբը իմաստությունն է։ Իմաստությունը Տիրոջ երկյուղն է, վախն է գրված է մի ուրիշ տեղում։ Եթե դու Տիրոջից, եթե դու իմաստության սկիզբը, արդեն իմաստության հիմքի վրա ես, արդեն Տիրոջից վախում ես։ Տիրոջ երկյուղն է գալի քո մեջ արդեն։ Իսկ եթե Տիրոջից երկյուղ չունես, չես վախում, համարձակ ամեն մեղ գործում ես, մարդ չի տեսնում, կամ մարդ չկա, կամ քո սրտի մեջ այդ մեղքերը կուտակված պահում ես, դու իմաստություն չունես։ Իսկ իմաստությունը հենց ինքը Աստված է։ Մենք կկարդանք լավ, հեսա առակած գրքից ամենը մանրամասը, ամեն բան մանրամասը սիրելիներ, ու մենք կհամոզվենք։ Շատերը կան, շատ ես էլ ասեմ ու անցնենք շերտողությանը, էլի, շատերը կան, որ իմաստությանը չեն ընդունում, ատում են։ Այս վերջերս մեկը ինձ գրել է, որ իմաստություն, ասեցին իմաստուն ենք եւ հիմարացան, Աստվածաշնչից մի տեղ է վերցրել ու գրել է ու ուղարկել է ինձ։ Ասեցին իմաստուն ենք ու հիմարացան, ես չհասկացա դրա իմաստը, միտքը, դրդումը, թե որտեղից էր այդ մարդու կամ ինչի համար էր գրել։ Բայց իրականում դեմ առ դեմ շատ մարդկանց եմ խոսացել, շատ մարդկանց հետ, որ իմաստությունը անարգում է։ Ինչ իմաստություն։ Դու մաքուր սրտով սիրա Տիրոջը։ Դու եթե չհասկանաս մաքուր սիրտը ինչ է, ո՞նց կարա սիրես Տիրոջը։ Իմացողություն, հասկացողությունը դա սկիզբն է Տիրոջ երկյուղի։ Տիրոջ երկյուղը իմաստության սկիզբն է։ Իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, սա շրջանակի է, սիրելիներ, նայեք։ Եթե ես կամ ձեզանից ինչ-որ մեկը մտաբերեք ինքներդ, մի ճանապարհ եք անցնում, դա կլինի անապատային ճանապարհ, թե անտառ եք մտնում, որ ասենք մի քանի կիլոմետր պետքա գնաք ու դուրս գաք, ձեր ճանապարհն է դա, թե լեռներով, սարերով, ձորերով պետքա գնաք, գետ պետքա անցնեք, ինչ-որ մի ճանապարհ եք գնալու։ Եկեք վերցնենք սենց, մեկը հիմարն է այդ ճանապարհը որոշում, որ գնա, պետքա գնա, այն մյուսը իմաստունն է, որոշում է, որ պետքա գնա։ Հիմարը ոնց կվարվի, իմաստունը ոնց կվարվի։ Հիմարը կասի, դե ճանապարհը այդմեմ էլի ինչ եք բանանեմ, բարթացնեմ, 10 կիլոմետր չի, գնամ էլի 10 կիլոմետր կամ 5 կիլոմետր էդի ճանապարհա որ։ Ու գնի գլուխը կախի ու գնա այդ ճանապարհը։ Իսկ իմաստուն մարդը կմտածի, եթե անապատով անցնելու կմտածի, անապատում օծեր, կարիճներ կամ ասենք անջուր տեղա ենթադրենք, ջուր կվերցնի, հաց կվերցնի այդքան ճանապարհի համար, անհրաժեշտ բաներ կվերցնի, անտառով գնացողը կմտածի, ոնց գնա, որ կենթանիներից խուսափելու համար զենք կվերցնի, նորից իրան կերակուր կվերցնի, համապատասխան հագուստ կվերցնի, որ կարողանա անցնի այդ ճանապարհը։ Հասկանում եք, սիրելի քուրեր եղբայրներ, իսկ անմիտը, հիմարը, Աստվածաշունչը կոնկրետ հիմար է անվանում մարդկանց, անարգում է այդ իմաստությունը, այ թե անտառակ եթանք, անապատամիկ անցնենք, ինչ կա, 5 կիլոմետր ելաստին, չէ, ինքը գիտի Իրաստանից, չգիտեմ, որ ճանապարհն է 5 կիլոմետր, որ կարա ոտով անցնի։ Ու գնալով հիմարը վնասվում է, չի հասնում, կենթանիներն են ուտում իրան, կամ ասենք ծարավից խեղդվում են գնում ուժասպառալում ճանապարհին, եւ այլը։ Իր անմտության պատճառով, որ համապատասխան բաներ չվերցրեց իր հետ։ Իսկ իմաստունը գնում ու հասնում է իր նպատակակետին, որտեղ մինչև այդ որոշեց, մտածեց, հասկացավ, իմաստություն ձեռք բերեց։
Այդ ճանապարհին իրան ինչ է պետք։ Եթե չգիտեր շատ բան, ինքը հարցրեց այն մարդկանց, ովքեր որ անցել են այդ ճանապարհը։ Ու հաջողակ ինքը հասնում է իր նպատակակետին։ Նույնը հավատացյալները, աստվածապաշտները եկել են Քրիստոսին, որպեսզի փրկվենք, եկել են Քրիստոսին, որովհետև սիրում ենք իրան, եկել են Քրիստոսին, որ իր կամքը կատարենք, որպեսզի փրկվենք։ Բայց մարդիկ ասում են, պետք չի, ոչ մի բան պետք չի իմանալ, սիրա սրտով ասուն, բայց եթե դու չհասկանաս Աստծո սերը որն է, Աստծո սերը համբերությունն է, Աստծո սերը խոնարհությունն է, Աստծո սերը ներելն է, զիջելն է, եթե դու չիմանաս այդ իմաստությունները, ո՞նց կարաս սիրես դու Աստծուն։ Իսկ անմիտներն ասում են, մենք սիրում ենք հերիքը Աստծուն, բայց իրանց ապաշխարության կյանքի ընթացքում, ապաշխարության մեջ իրանք ատում են եղբորը, ասում են մենք ասուկանք ենք կատարում, մենք ընտրված ենք, մենք փրկված ենք։ Չեն կարում համբերեն եղբորը, վիրավորում են, անպատվում են, անարգում են, մենք աստվածապաշտ ենք, մենք հավատացյալ ենք, մենք կարող ենք։ Տեսեք իմաստության պակասի շնորհիվ գալու է մի օր, գալու է մի ժամանակ, որ Հիսուսն ասի, ես ձեզ չեմ ճանաչում։ Իսկ դա պետք է մեզ, ոչ։ Դրա համար պետք է իմաստությունը, շատ կարևոր է իմաստությունը իմանալու ունենալ։ Ես մի կարդամ Աստվածաշնչից, Այս պոեզիները թող անցնի, շատ ուշադիր լսենք ու հասկանանք, որտեղ շատ կարևոր են ու շատ ուտանի է սիրելը։ Առակաց 1:7-ում գրված է, այս համարներ եմ հանի առակաց գրքից եւ այդ համարների շուրջը կխոսանք։ Ամբողջ առակածը դուք կարդացեք, ես նորից եմ ասում, շատ խրատական, շատ իմաստուն խոսքեր են գրված, աստվածային խոսքեր են։ Սա Աստվածը ասե ու անսխալ խոսքեր են, սիրելի քույրիկ եւ եղբայրներ։ 1:7-ում գրված է, իմաստության սկիզբը Տիրոջ վախն է, միայն հիմաները կանարգեն իմաստությունը եւ խրատը։ Տեսեք, նոր ահագին խոսացին ճանապարհ անցնելու մասին։ Հիմի մի բան էլ ավելացնեմ, էլի սրանց վրա։ Եթե ես այսօր ընդունում եմ ինստիտուտ, բժշկական ինստիտուտ, ենթադրենք աչքի բաժինը, կամ ասենք ականջի, կամ ասենք ինչ-որ տրավմատոլոգիա, կամ ասենք ջարդվածների բաժինը, ինչ-որ մի բաժին եմ ընդունվում եմ բժշկական, որ այդ բաժնում ես մարդկանց բուժեմ, օգտակար լինեմ։ Ու ես փողով ավարտեմ այդ ինստիտուտը, չգնամ դասերի, չսովորեմ դասերը, վերջում դիպլոմը վերցնեմ փողով ու ընդունվեմ մասնագիտությամբ, որպեսզի աչքի բժիշկ եմ, աչք բուժեմ։ Ես կարամ աչք բուժեմ, աչքի փոխարեն տան վնասեմ։ Եթե ես չեմ սովորի, չեմ հասկացել, չգիտեմ այդ մասնագիտությունը, ես ոնց կարամ բան անեմ, բուժեմ այդ մարդուն, օգուտ տամ այդ մարդուն։ Մի անեկդոտ հիշեցի։ Մեկ հետմա բժշկի ասում է բժիշկ փորս ցավում է։ Այս բժիշկը ասում է հա ականջներդ պետքա կտրենք, եթե փորը տա ցավում, ականջներդ պետքա կտրենք։ Ես մարդը կանգնում ասում է իսկ ի՞նչ է, ականջներս ի՞նչ կապ ունեն փորիս հետ։ Բա հետա դրա բուժումը պետքա կտրենք ականջները։ Այս մարդը վախում է, թողը մտնում է ուրիշ կաբինետ։ Այս ուրիշ կաբինետում են նույնը ասում իրան։ Մտնում է մի քանի կաբինետներ նույն բանն են ասում, ականջներդ պետքա կտրենք, հետո գլխավոր բժշկի մոտ։ Բաժնի վարիչի մոտ մտնում ասում է ձեր բժիշկները բոլորը հիմար են, բոլորը փողով ավարտած են։ Ես ասում եմ փորս ցավում, իրանք ասում են ականջներդ պետքա կտրենք։ Էսի հիվանդանոցաբան, այս բաժնի վարիչն ասում է ոչինչ մի նեղվի։ Իրոք սրանք սա փողով ավարտած են, սրանք չեն հասկանում պաշտոնավոր մարդկանց երեխեք են։ Արի ես մի երկ ունեմ, ես մի ձև ունեմ բուժելու էլի քո փորը։ Ես այնպես կանեմ, ասում անես դեղ կտամ քեզ, որ առանց կտրելու ականջներդ կընկնեն։ Հասկացեք, ծիծաղալու է սա, բայց իրականություն է, այսօրվա քրիստոնեական կյանքում սա իրականություն է։ Մենք եկել ենք, ընդունվել ենք մի վայր, Աստվածանից վստահվել ենք, որ մարդկանց բուժենք, որ մարդկանց տանենք փրկության, բայց աչքի տեղը ունքն ենք անում։ Մենք մարդկանց փոխանակ բուժենք, մենք ավելի ենք չարացնում։ Հիսուս Քրիստոսն ասեց, որ դուք ծով ու ցամաք ման եք գալի, մի հատ նորը հավատ եք գտնում, ձեր պես գեհենի որդիներ եք սարքում դրան։ Ես եղբորը փոխանակ համբերեմ իր սխալը, հակառակը վարվում եմ կոպիտ իր հետ, անարգում եմ իրան, էլ ինքը կբուժվի, էլ ինքը կգա Աստծո հետևից։
Եթե գայել ինքը ինձ չի ընդօրինակելու իմ գործերը ու ինքն էլ ինպես ալնելու։ Հասկացեք, վստահված է մեզի մի հատ մեծ գործ, քան թե բժշկությունը։ Վստահված է մեզի մի հատ ավելի մեծ գործ, քան թե երկրի պրեզիդենտին է վստահված։ Մեզ վստահված է մեծ բան։ Մի հոգին աշխարհից թանկ է ասում մոտ, եւ այդ մի հոգին մեզ է վստահի Աստված, որ մենք խոսանք, բժշկենք իրան, քարոզենք իրան, բերենք Քրիստոսին, բայց մենք տանում ենք սատանային։ Փոխանակ հոգում բերենք Աստված հոգիա, մենք տանում ենք մարմնին։ Մարմնավոր եք սովորացնում, ինչի համար, որտեղ չունենք մենք իմաստություն, չունենք գիտություն։ Ճշմարտությունը չգիտենք ինչա, չենք հասկանում։ Ու մենք նստել ենք մի հատ պաշտոնի, ոնց որ այսօր մարդիկ առանց ավարտելու, առանց պրակտիկա ձեռք բերելու նստել են մի պաշտոնի ու ղեկավարում են այդ երկիրը։ Ոնց կարան ղեկավարել։ Այդ երկրի վիճակը ահավոր կլինի, երկրի ժողովրդի վիճակը։ Դրա համար շատ կարևոր է, սիրելիներ, իմաստությունը շատ կարևոր է։ Իմաստության շահը լավ է արծաթի շահից, եւ նրա արդյունքը մաքուր ոսկիից։ Նրա այս ձեռքին օրերի երկարություն կա եւ նրա ձախ ձեռքին հարստություն եւ փառք։ Նրա բոլոր շավիղները խաղաղություն է։ Նա կենաց ծառ է եւ նրան պինդ բռնողին երջանիկ կանե։ Իմաստությունը կենաց ծառ, հասկանում եք, կյանքի ծառ է իմաստությունը։ Իմաստությունը կյանքի ծառ է։ 8:35-ում ասում է. ինձ գտնողը կյանք է գտել, տերից է շնորհք կստանա։ Բայց ինձ դեմ մեղանչողը կվնասե իր հոգին, բոլոր ինձ ատողները մահն է սիրում։ Սա ասուխոսն է, սիրելիներ, խնդրում եմ կարդացեք, ես չեմ խոսում ֆիզիկա, քիմիա իմաստության մասին, բարձրագույն մաթեմատիկայի մասին չեմ խոսում ես, աստվածային իմացողության մասին եմ խոսում։ Պետքա իմանաս, պետքա ճանաչես դու ասում, առանց իմանալու, առանց ճանաչելու դու չես կարա իրասիրել։ Նորից եկեք անդրադառնանք հոբին, հիշենք հոբին, հոբի մասին խոսել ենք։ Երբ որ ասում տեսավ հոբը, ընկավ, արդեն մեղանչեց, իր մեղանչությունը արդեն իհայտ բերեց, ինքը ասեց, որ ներա ինձի Տեր, ես մինչև այսօր լսելով էի լսե քո մասին։ Չէի տեսեք ես, չէի ճանաչել, չգիտեի քո մասին, մենակ ուրիշի լսելով էի լսե, բայց հիմի տեսնում եմ քեզ, ու իմ մեղավոր վիճակը արդեն քո առաջին է, ես զգում եմ ինձ մեղավոր, խոսացել եմ, էլ չեմ խոսա, արել եմ հատ բաներ, սխալ բաներ, էլ չեմ անի, որտեղ տեսնում եմ հիմի քեզ։ Մեզ պետքա տեսնել Տիրոջը, սիրելիներ։ Ոչ թե լսել ուրիշի ասածով ու ուրիշի ասածով պաշտել ասում։ Ուրիշը կարող է շատ ճիշտ ասի, բայց քո համար չի էտի, քո ժամանակը որտեղ մանուկ է, քո համար չի։ Կամ դու արդեն ծերես ինքը մանկական բաներ ասեմ։ Դու անհատական ասուց ունեցի այդ իմաստությունը, իմացի այդ իմաստությունը, լսի, ճանաչի, փող խոսակցության մեջ մտի իմաստության հետ։ Աստված ասում է, հին ուխտի մեջ է գրված, ասում է, քո ջրորից ջուրը խմի, ուրիշի ջրորից մի խմի։ Ինչ այդ նույն ջուրը ես ծարավեմ ինչ տարբերություն, որ հիմա եթվեմ ճանապարհ, ծարավեմ, ուրիշից մի բաժակ ջուր խնդրեմ, Աստված ասում է, չէ, քո ջուրը խմի, քո ջրորից խմի։ Սա հոգևոր փոխաբերական իմաստ է, սիրելի քուրս եւ եղբայրս։ Քոնինից խմի, քո հասկացողությունը, քո հասկացածը խմի ու իմացի դու։ Ուրիշից ես կլսեմ, կխոսամ, կկիսվեմ իր հետ։ Ես շատ ժամանակ ասում խոսքը, որ խոսում եմ շատերի հետ։ Ես չեմ ասում, իմ ասածը ճիշտ է, սենց ընդունեք, սենց արեք։ Ես հիմքի վրա եմ գցում ճիշտ։ Որ այդ հիմքի վրա դուք ջրհոր փորեք, ձեր ջուրը խմեք, ձեր կերակուրը կերեք։ Ձեր սեփականը, ոչ թե օտարինը։ Դու չգիտես օտարինը, օտարը կարող է թույնա գցե մեջը։ Օտարը կարող է չհասկանալու մի ուրիշ բան անում։ Դրա համար քոնը ունեցի, քոնը, քո հասկացածը, քո գիտեցածը, քո անհատական շփումը Աստծո հետ ունեցի։ Իմաստությունը կյանքի ծառա, կյանքի ծառա։ Իսկ ոմանք անարգում են, ինձ պետք չի իմաստություն, ինչ իմաստություն, իմաստությունը հպարտացնում է, այս անում, սրանք անմիտ, չհասկացող, կամ մանուկ հավատացյալներ են անում, կամ տգետները, որ չեն հասկանում ինչ են անում։ Ոնց որ դու գնաս որսի, ասես հրացան պետքա վերցնեմ հետս, եթվեմ այսօր, ասենք նապաստակ որսելու, ու քո վրա ծիծաղան, հիմար ասեն ինչ հրացան հարադե կնա նապաստակը կբռնես կգասելի, ապուշայսի ու ստիբեն քեզ իրանց հասկացողությունով, որ հրացան մի վերցրա։
ու դու գնաս կարաս նապաստակ բռնես, կարաս խփես, կարաս որս անես, թրջուն որս ասկա։ Լավ, 10-12-ի մեջ գրված է, ատելությունները կռիվներ կքրքրե, իսկ սերը ամեն հանցանքները կծածկե։ Ատելությունները կռիվ ակրկրեմ, ես եթե չունենամ իմաստություն, ես կատեմ դիմացինի ու կիմանամ, թե զոհ եմ մատուցանում ասում։ Ես կատեմ դիմացինից ու չեմ հասկանա, որ սիրում եմ իրան։ Չեմ հասկանա, որ սիրում եմ, պետքա սիրեմ։ Կմտածեմ սիրում եմ, բայց կատեմ իրան, իրականում։ Ինչի համար, եթե ես չունենամ այս իմաստությունը, որ ատելությունը կռիվներ ակրկրում, մի եղբոր հետ զրույց եմ անում ես, օրինակի համար, այս եղբորը կռիվներ ակրկրեմ։ Չտես չի սենց է, սխալ եք, այ մարդ ինչ իմաստություն, ինչ գիտություն, առանց մտածելու, ես իրան ասում եմ մի հատ մտածի, առանց դու այդ իմաստության, ոնց կարաս հասնես դրան, եթե դու իմաստություն չունես այս ագնոցից, ոնց կարաս ագնոց սարքես ու մարդկանց ծախես ագնոց, դու պետք է իմանաս ագնոցի համարները, թվերը, աշկերը ուսումնասիրես, դա մեծ գիտություն է, դու պետք է իմանաս նոր անես դա։ Կամ ինչ որ մի լուբոյ արտադրանք, լուբոյ ամեն մի մասնագետ, ինչ որ մի բանի մասնագետ ելնելու համար, վարպետ ելնելու համար, օգուտ տալու համար մարդկանց դու դրա մասնագետ ես, դու դա պետք է իմանաս։ Դու պետք է ամբողջապես իմանաս ու ճանաչես, որ կարողանաս։ Ես մշակում եմ այսօր այգի, օրինակի համար, այս ծառը բերքատու ծառ է, բայց տեսնում եմ մոլերը, միջատները ուտում են թփերը կամ պտուղը ուտում են։ Եթե ես չհասկանամ, որ դրա դեմ պետք է հակաթույն սրսկեմ, ես դրա թույնը պետք է սրսկեմ, դրանց պետք է վերացնեմ, որ պտուղ ստանամ դրանից։ Եթե ես չանեմ ոչ մի բան, թրթուրը կփագի ու ուտի սաղ, կգա աշունը բերք չի լեր արդեն վրան։ Իմ ամբողջ տարին կկորի, բայց ես բերք չեմ ստանա ոչ մի հատ։ Նույնը մեր ամբողջ կյանքը երկրի վրա կկորի, բայց հավիտենական կյանք չենք ստանա, հասկացեք, նույն բանն է, սիրելի քուրիս եւ եղբայրս, համեմատական կարգով եմ ես ասում, որպես օրինակ։ Պետք է իմանաս, մի բանից պետք է իմանաս, իմ մեքենան որ փչանում է, ես չգիտեմ, չեմ հասկանում, ու քիթից չեմ կողմ, մոտորը չեմ քանդում որ սարքե, որտեղ չեմ հասկանում դրանից։ Տանում եմ այն մարդու մոտ ով հասկանում է։ Եվ ինքը սարքում է իմ մեքենան, տալիս է ինձ, ես քշում եմ, նորմալ է։ Իսկ այսօր բոլորս ավտոմեքենայի մեքենայի վարպետներ են ցույց տալի մեզ, բայց ոչ մի բան չենք հասկանում մեքենայից, ավիրում ենք մեքենան։ Հոգևոր կյանքի համեմատ եմ ես ասում, իրավիճակի օրինակի վրայով եմ ասում, սիրելիներ։ Ես այսօր հովիվ եմ, ես այսօր բարձր դիրքի եմ, արեք ստե ոնց կասեմ նենց արեք, բայց իմ ասածը կորուստ է տանում այդ մարդկանց։ Միթե պետք է իմ հովվությունը այդ դեպքում։ Ինձ պետք է որ վերջի օրը Հիսուսն ասի ես ձեզ չեմ ճանաչում։ Ձեր տեղը կրակով լիճնա գնացեք։ Պետք է այդ մեզի սիրելի քուրեր եւ եղբայրներ, ոչ իհարկե, պետք չի։ Դրա համար չանարգենք իմաստությունը, սիրենք իմաստությունը, աստվածային իմացողությունը, սիրո իմաստության մասին եմ ես խոսում։ Եթե ես մեկի հետ խոսում եմ ու զգում եմ ինքը խոսում է, ես կտրում եմ իր խոսքը, հակառակում եմ իրան, ինքը բորբոքվում է, ես բորբոքվում եմ, նշանակում է ատելություն է իմ մեջ։ Ես պետք է հասկանամ այդ իմաստությունը ունենամ, որ սեր չունեմ դրա հանդեպ։ Որտեղ ատելությունը կռիվներ է քրքրում, իսկ սերը ամեն հանցանք ծածկում է։ Եթե ես իր հանցանքը չեմ ծածկում, մի հայտ եմ հանում, նշանակում ատում եմ իրան։ Իսկ շատ մարդիկ այդ իմաստությունը չունենալով այս մարդը սենց արեց, այն մեկը կարետ էլ աղբեր էլ հավատացյալ էր սենց արեց, կռիվներ են քրքրում, ատելություններ են ցանում։ Չհասկանալով, որ դրա մեջ սեր չկա, սերը ծածկում ամեն հանցանք, սերը խաղաղության մեջ է։ 11:31-ում գրված է. Արդարը ստանում է իր հատուցումը երկրի վրա, ապա ուր մնաց անզգամը եւ մեղավորը։ Արդարը մինչև անգամ իր հատուցումը թե մեղքի թե արդարության երկրի վրա ստանում է, ուր մնաց անզգամը եւ հիմարը։ Ես պետք է դա հասկանամ, որ չարությունից հեռու մնամ, վախենամ Տիրոջից։ Որ ես իմ արածի համար հատուցում է գալու անպայման ինձի։ Իսկ եթե չհասկանամ, մարդ չտեսավ, ասում անզգամը իր սրտի մեջ ասեց Աստված չկա, Աստված չի տեսնում։ Իսկ եթե ես անզգամ չեմ, իմաստուն եմ, ես գիտեմ, որ ես մի սխալ արեցի, անպայման Աստված հատուցանելու է ինձի։ Իսկ այդ իմաստությունը շատերը չունենալով անցնում են ու վնասում են։
12-15-ում գրված է. Հիմարի ճանապարհը ուղիղ է իր աչքին, բայց խրատ լսողը իմաստուն է։ Եվ ամեն մարդ ուշադիր եղեք, ես իմ վրայով եմ ասում, դուք էլ ձեր վրայով մտածեք, իմ ճանապարհը միշտ ուղիղ է իմ առաջին թվում։ Ամեն մարդու ճանապարհը իր աչքին ուղիղ է թվում։ Բայց իմաստուն մարդը լսում է ու սկսում է քննելը, ու սկսում է կշռադատելը։ Ընդունում է խրատը։ Հասկանում եք, իսկ հիմարները միանգամից կտրում են խոսքը, ես 100 տարվա հովիվ եմ, ես երեխեմ պետք է ինձ բան ասի։ 83 տարեկան Նիկոդեմոսը, քահանա Նիկոդեմոսը չասեց, ես 33 տարեկան երեխեմ պետք է ինձ բան ասի, հապա գնաց իր մոտ որ սովորելու։ Սիրներ, հպարտությունը հավատացյալի բանը չի, պաշտոնը չի։ 13-24-ում գրված է. Գավազանը խնայողը ատում է իր որդին, բայց նրան սիրողը կանուխ կխնամե նրան։ Տեսեք, գավազանը խնայողը, այսինքն հանդիմանությունը, քո իշխանությունը երեխու վրա, եթե խնայես, դա սեր չի քո երեխու հանդեպ։ Դա ատելություն է։ Եթե դու սիրում ես քո եղբորը սխալը տենալով լուր մնաս, դա ատելություն է, դա սեր չի։ Մի ուրիշ տեղ գրված է առակացի մեջ հայտնի հանդիմանությունը ծածուկ սիրուց լավ է։ Եթե մենք այսօր մեր երեխեքին սիրում ենք, շատ ենք սիրում, մենք իրանց հանդիմանում ենք, խրատում ենք, մինչև անգամ ծեծում ենք, ինչի համար, որ ինքը ուղղվի, շտկվի, սխալ ճանապարհից հետ դառնա ինքը։ Նույն այսօր եղբայրների մեջ, եթե դու սիրում ես եղբայրներին, պետք է ճիշտն ասես։ Բայց Հիսուս Քրիստոսի պես, օրինակի պես, մի անգամ ասում ես ու գնում ես, Քրիստոսը ճշմարտությունն ասեց, քարերը վերցին, որ քարկոծեին, ինքը անցավ մշներովը գնաց։ Գերգեսացիների երկրում դիվահարին բժշկեց, ոգիներ ու խոզերի մեջ ուղարկեց, խոզերը գահավեժ եղան, եւ երբ որ եկան գերգեսացիները, Գերգեսիայի այդ քաղաքի մարդիկ եկան ու տեսան այդ ամեն եղածը, տեսան, եթե տեսած չլեին Հիսուսը կասեր, կքարոզեր, բայց տեսան ու չընդունեցին Հիսուսին, խնդրեցին ասին գնա մեր սահմաններից։ Հիսուսը գնաց։ Հասկանում եք, սես պետք է վարվենք, այսօր շատերը մեր մոտից բռնելու ասում են, նրանք չեն ընդունում, ծիծաղում են, անարգում են ասու խոսքը, ինքը նորից ասում, շարունակում է։ Մի ուրիշ տեղ ասում է մարգարիտների խոզերի առաջ մի գցի։ Հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, մենք այս երկրի վրա Ասո պաշտոնակատարներ ենք, պաշտոնյաներ ենք ասո։ Աստվածանից մեզ վստահված է։ Ամեն իշխանություն Աստվածանից տրվեց իր որդուն Հիսուս Քրիստոսին, Հիսուս Քրիստոսն էլ մեզ տվեց այդ իշխանությունը, որ մենք երկրի վրա անենք ու գործենք։ Բայց նորից եմ կրկնում, իմաստաբար, եթե իմաստությամբ չանենք, կվնասենք։ Հակառակը կհիվանդացնենք, հակառակը մահվան կտանենք։ Մեզ կխափենք մինչև այս կյանքը կանցնի ու հիմար վիճակի մեջ կհայտնվենք։ 14-20-ում գրած է, աղքատը իր ընկերին էլ է ատելի, բայց հարուստին սիրողները շատ են։ Սա էլ է խրատ, որ պետք է մենք իմանանք, եթե աղքատ ենք, թե ֆիզիկական, թե հոգևոր կյանքում նույնն է սա կատարվում։ Նույնն է սա կատարվում, եթե դու աղքատ ես, բանի պետք չես, եթե հարուստ ես, քո ընկերները շատանում են ինքնին։ Նույնպես հոգևոր կյանքի մեջ մարդ կա իրան ցույց է տալի հարուստ, այն դիմասինի խոսքը կտրում է, չի էլ ուզում լսի իրան, ինքն ասում, թեկուզ անկապ բան է։ Բայց իրան սիրողները ավելի շատ են, քան թե աղքատին։ Հիսուս Քրիստոսին 12 հոգի սիրեցին 3 տարի 6 ամսվա մեջ։ 12 հոգի գնացին, հետևեցին իրան։ Բայց այն հարուստներին, օրեկան քեֆ ու ուրախության մեջ գտնվողներին կամ քահանա դպիներին, որ սովորացնում էին, դպրություն էին անում, տաճարներում, նրանց հետևողները շատ էին սիրել։ Նույնը այսօր ճշմարիտ խոսողի հետևորդները քիչ են։ Իսկ այն հարուստների, որ հարուստ են, մեծահարուստ են, ջիպերով են ման գալի, չգիտես ինչերով են մտում, իրանք գիտեն, առաքյալ են երկրի վրա, իրանց անվանում շատերը, նրանց հետևողները շատ են սիրել։ Այս իմաստությունն էլ պետք է մենք իմանանք։ Ոչ թե տեսնած, որ նրա հետևից շատ մարդ են հետում, ուրեմն էսի մոլորված է, ոչ։ Ամեն բանի գլուխը իմաստությունն է, իմաստաբար պետք է նայենք, իմաստաբար պետք է շփվենք, իմաստաբար պետք է վարվենք։ 17-12-ում առակած գրված է. լավ է մարդիս մի ձագերը կորցրած արշ պատահե,
եւ ոչ թե հիմարը իր հիմարության ժամանակ։ Լավ է մարդից, տեսեք, եթե արջը իր ձակերին կորցնում է, ինչ իրավիճակ է արջի մոտ, գազազած, կատաղած, ճանապարհին ով հանդիպի պատառում է, ձակերին է կորցրել որտեղ։ Ասում լավ է այդ արջին դու պատահես, քանց թե հիմարին իր հիմարության ժամանակ։ Ես մի հոգու հետ, մի մարդու հետ աշխատում էի տարիներ առաջ ստեղ։ Եվ մենք ճանապարհ էինք գնում իրար հետ գործի տեղը։ Մեր գնալը 2-3 ժամ էր տևում, պրոպեկով բանով մինչև հասնում էինք մի 100 կիլոմետր, երևի 110 կիլոմետր ճանապարհ էր։ Եվ այդ 3 ժամվա գնալը, 3 ժամ հետ գալը, ես իր հետ խոսում էի, ինքը հոգևոր չէր, աշխարհիկ մարդ էր, ես իր հետ հոգևոր էի խոսում անդադ։ Սիրելիներ, երբ որ ես խոսում էի, ինքը խոսքս կտրում էր ու ինչ որ մի հատ անկապ բաներ ասեմ։ Ես նրան ասում էի, դա կապ ունի Իսրա հետ։ Մենք հոգևոր ենք խոսում, ես այս բանի, ես գիտեմ դու ինչ ես խոսում, ես գիտեմ ինչ ես ասելու։ Ասում եմ, ինչ գիտես, թե որ գիտես ասա։ Աստվածաշունչը մեր տունը փոքր ես երեխայի, պապս բերում էր, մամաս sense օրեկան մաքրում էր, մեր պահարանում ունեինք, գյուղում ոչ մեկ չուներ, մենք ունեինք աստվածաշունչ։ Ասում եմ, այդ ինչ կապ ունի հիմիկվա իմ ասած խոսքի հետ։ Հա, այդ լավ է որ ունեցել եք, լավ է որ պապդ մամադ կարդացել են, շատ լավ է, բայց դրա միջինի մասին ենք մենք խոսում, որ Աստված էսա պահանջեմ։ Այ ախպեր, ես գիտեմ, մի ասա, գիտեմ։ Ինչ գիտես, նորից մի հատ անկապ բաներ պատմը։ Իմ հորողբերը, իմ պապը ու մի հատ անկապ բաներ ասում, էլի որ հեչ դրա հետ կապ չունի։ Ես համբերությամբ լսում էի իրան։ Վերջացնում էր նորից ուզում էի ես միտքը շարունակի իրան։ Նորից էր խոսքս կտրում, նորից մի հատ ուրիշ բաներ ասեմ։ Իմ ներսը ես զգում էի խաղաղությունս ընկնում էր։ Ոնց որ թե հանդիպել եմ այն արջին, որ ձակերը կորցրած է, ինձ պատար անը։ Ես չգիտեմ, լուր էի մնում։ Նորից ուզում էի, դե հոգևոր խոսանք անհավատ մարդ է, ճանապարհին երկսով ենք, մեքենայով եթում ենք 6 ժամ ճանապարհ 3 գնալ 3 հետ գալը։ Նորից այս մարդը չէր լսում։ Ես այդտեղ հասկացա այս առակը ու այս առակի իմաստն ու միտքը։ Սիրելի քուրիս եւ եղբայրներ, սա էլ է իմաստուն, որ մենք պետք է իմանանք եւ աղոտ կանենք, որ Աստված համբերություն տա մեզ, աղոտ կանենք, որ նման մարդկանց միտքերը բաց անի, որ համբերությամբ մեր հավատքի համբերությունը ամրապնդենք նման իրավիճակների մեջ։ Տեսեք 19-11-ում հաստատում է այդ խոսքը, ասում մարդիս իմաստությունը նրան երկայնամիտ կանել եւ նրա փառքը հանցանքը ներելն է։ Եվ այս հասկացողությունը, այս իմաստությունը ունենալով ես վարվում էի այս մարդու հետ, ում հետ որ աշխատում էի նոր պատմեցի, որ իր հանցանքները ներեն, որ համբերություն ձեռք բերեն։ Հասկանում եք, այս իմաստության խոսքերն ինձ մղում համբերության։ Եթե ես իմաստության խոսքերը չունենայի, ես կհայհոյեի իրան, կանպատվեի իրան, կանարգեի իրան եւ այլ։ Կոպիտ ու անտաշ խոսքեր կասեի։ 23:9 գրված է. Հիմարի ականջներին բան մի ասիր, որովհետեւ նա կանարգե քո խոսքերի իմաստությունը։ Հիմարների ականջներին բան մի ասիր։ Տեսեք, եթե տեսնում ես 1-2 հիմարը, այսինքն հիմարը կոպիտ բառ չի սիրանել։ Հիմար նշանակում է չիմանալ։ Չիմանալ, օրինակ ես մեքենայի մոտորը քանդել հավաքելու մեջ հիմար եմ։ Ես չգիտեմ այդ իմաստությունը։ Հիմար նշանակում է տգետ, անգետ, անիմաստուն, այդ իրավիճակի մեջ։ Մենք ասում ենք, էսի իմաստուն մարդ է, ինչի մեջ է իմաստուն։ Աշխարհի տակ բոլոր մարդիկ էլ եւ իմաստուն են եւ հիմար են, բայց նայած բանի մեջ, պրեզիդենտը երկրի հիմարա ոչխար պահելու մեջ, տգետա ոչխար պահելու մեջ։ Նա չի կարա ոչխարներին պահի, անասուններին պահի, ոչխարներին ծնացնի եւ այլ։ Բայց հովիվը հիմարա պրեզիդենտական գործերի պոլիտիկայի մեջ։ Հիմարը այդ որ պոլիտիկայի մեջ է հիմար հովիվը, իմաստուն է իրան ոչխար պահելու մեջ։ Հասկանում եք, աշխարհի տարբեր մարդիկ ամեն մարդ ինչ որ մի բանի մեջ հիմար է, ինչ որ մի բանի մեջ իմաստուն է։ Երբ որ ասեն ինձի դու տգետ ես մատոր հավաքելու մեջ, ես կասեմ այո, իհարկե տգետ եմ, ես չեմ հասկանում։ Բայց Աստված պաշտության մեջ, եթե ինձ ասեն դու հիմար ես, կասեմ ինչ բանի մեջ։ Կխոսա ինքը, կասեմ հա, դա ինձի բացված չի, հələ չեմ հասկանում։ Ես դրա մեջ հələ տգետ եմ, հələ անմիտ եմ։
Բայց մի բանի մեջ, որ իմաստուն եմ ես, արդեն գիտեմ։ Ես կարամ համարցակ ասեմ ու ապացուցեմ իմ ասածը։ Ոչ թե ասեմ տենց սա պետք է տենց իմանաք, ես պետքա ապացուցեմ իմ ասածը, ես պետքա հայտնաբերեմ իմ ասածը։ Իմ ասածը ես պետքա պնդեմ Աստվածաշնչյան խոսքերով, որպեսզի դիմացինն էլ հասկանա, որպեսզի դիմացինն էլ շինություն ստանա։ Պողոս առաքյալն ասում է իմաստությունով գամ, թե գավազանով ձեր մեջ։ Ավելի լավ է մի երկու խոսք իմաստությունով ասեմ, քան թե բազում խոսքեր մարգարեություն ասեմ, որ ոչ մեկ չհասկանա։ Ուրեմն իմացողությունը շատ տեղերում կարևոր է ու պարտադիր է, ամեն տեղերում ես կասեի։ Տեսեք, 23-29-35-ում գինեմոլների մասին է գրված, գինեմոլների մեջ մի լինի եւ որգրամոլությունով մի սուտողների մեջ։ Գինեմոլներ հարբեցողների մեջ մի եղի ու որգրամոլությունով մի սուտողների մեջ։ Տեսեք, միսը նախ լավ, սկզբից գինիի մասին ասենք։ Գինի սիրել քուրս եւ եղբայրս նշանակում է վայելչություն, շատ անգամ մենք խոսացել գինիի մասին։ Նշանակում է վայելչություն։ Հիսուս Քրիստոսն ասեց. «Գինի կխմեմ հորս արքայության մեջ հաջորդ անգամ գալուց»։ Այսօր հոր արքայությունը մեր մեջ, ասեց ձեր մեջ փնտրեք։ Ես իմ մեջ Հիսուս Քրիստոսի հետ վայելում եմ հենց իմի։ Եվ Հիսուս Քրիստոսի հետ գինի եմ խմում երբեմն։ Գինին վայելչությունն է, ուրախանում եմ, երբ որ մի հոգի զանգում է ինձ ասում արկածիկ աղբեր, այս խոսքը բացվեց իմ մեջ, որ դու քարոզեցիք, այս խոսքից հայտնություն ստացա, ես գինովնում եմ Հիսուսի հետ, խոսքի հետ գինովնում եմ, վայելում եմ, ուրախանում եմ, վայելչություն է դա։ Բայց գինեմոլ ես չեմ, այսինքն գինեմոլ ինչ է նշանակում, անընդհատ գինի հետևից գնալ, հարբեցողության հետևից ընկնել, առանց խոսքը հասկանալու ուրախանալ։ Մտնել մեռնատուն ասել ուրախացեք, ցնծացեք, ինչ եք լացելնեմ, այդ մարդը գնաց երկինք կամ այդ մարդը սենց։ Դա գինեմոլություն է։ Դա ճիշտ չի, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Իսկ որգրամոլությունով միս ուտելը, որգրամոլությունը նշանակում է ագահությունով միսն էլ կոշտ կերակուրն է, ուտելը։ Մարդիկ կան օրինակի համարեմ, սա ասեմ, թող ոչ մեկ չվերցնի իր վրա, եթե այդ իրավիճակի մեջ է։ Մարդիկ կան, ասենք, ուսումնասիրում են եւ հрьяաների պատմությունը, պատմաբանական գրքեր են, վերցնում լիքը կարդամ, այն մարդու գրքերը, այն մյուսի անընդհատ որգրամոլություն է դա։ Դա որգրամոլություն է, որովհետեւ սիրելի քուրիս եւ եղբայրս, ես չեմ կարող հասցնեմ ուսումնասիրեմ ամբողջ եվրեների կյանքի պատմությունը, որ կարողանամ իմանամ, թե Հիսուսը այս խոսքը խի ասեց նրան։ Սա շատ պարզ հոգևոր իմաստով Հիսուսը իր խոսքը հոգիա, հոգիով ասում այդ մարդկանց։ Եթե իմանաս, վատ չի, բայց թողնելով Աստվածաշունչի հիմնական մասը ու ընկնես այդ որգրամոլության հետևից, այս գրականության, այն մյուս գրականության, ասма չէ, դա քեզի օգուտ չի տա։ Դրանց մեջ մի լինի։ Այդ մասին ասում Աստված իրեն։ 25-20-ում ասում է ցուրտ օրին զգեստ հանելը կամ բորակի վրա քացախ ածելը երկերը տրտում մարդու առաջին։ Դա հենց գինեմոլությունն է, երկելը տրտում մարդու առաջին։ Մարդը տրտում է, տրտմած է, տխուր է, դու երկեր։ Դա նման է, որ ձմեռվա -40 ստեր Ռուսաստանի -40-ի տակ շորերը հանես տգլոր մանգած։ Նման է դրան։ Կամ են բորակի վրա քացախ լցնելու։ 29-10 գրված է. «Արյունահեղ մարդիկ կատեն կատարյալին, բայց ուղիները նրան կորոնեն»։ Արյունահեղ մարդիկ կատարյալին ատում է, սիրելիներ, սա գրված է, հոգին ու մարմինը իրար հակառակ են, ատում են, մարմինը հոգուն ատում է։ Իրար հակառակ են, իրար թշնամի են։ Արյունահեղ մարդիկ կատարյալին ատում են, իսկ ուղիները որոնումը գտնում են նրան։ Եթե ես ծարավ եմ, կորոնեմ ու կգտնեմ ջուր։ Գիտեմ թուլանում է մարմինս, ես պետք է ուտեմ կամ խմեմ, կորոնեմ ու կգտնեմ անպայման։ Իսկ արյունահեղ մարդիկ ատում են այդ կերակուրը, ատում են այդ ջուրը։ Որտեւ Աստված ասում է սպանա քո թշնամուն։ Ես եթե արյունահեղ եմ, ես կվերագրեմ իմ թշնամին ադրբեջանցին է կամ թուրքն է, ես մյուսն է ու արյունահեղություն կանեմ, հտեհեք Աստված ասում է քո թշնամուն սպանա, մենք իրանն ենք, ինքը մեզ կպաշտպանի ու Աստվածաշնչից տեղեր կփնտրեմ, լիքը կգտնեմ տեղեր։ Բայց եթե ես ուղիղ մարդ եմ, կատարյալ մարդ ունեմ փնտրեմ, ես կտենամ, որ թշնամին իմ միջի ատելությունն է, թշնամին իմ միջի նախանձն է, թշնամին իմ միջի չարաշտն է, թշնամին իմ միջի եւ այլ վատ բաներն են։ Ու ես կփնտրեմ ու անպայման
գտնեմ, որտեվ ես ուղիղ եմ ասում առաջին, իմ սիրը մաքուր է։ Իսկ եթե այս արյունահեղ մարդ եմ, եթե ես փողասեր մարդ եմ, Աստվածաշնչից լիքը տեղեր ման կգան, որ փողասիրություն։ Տեսեք Աբրահամը ինչքան հարուստ էր, Աբրահամը բիզնեսմեն էր։ Որտեվ այսքան ծառաներ ուներ, այսքան ստացվածք ուներ։ Կգտնեմ ես անպայման։ Դա արյունահեղ մարդն է, սիրելի քուրից եւ եղբայրս։ Որտեվ երկրի վրայով է հուսացած երկրի վրային է բանան։ Հույսը դրեմ 36-րդ գլխում 30 գլուխ 6-րդ խոսքում չավելացնես Աստծո խոսքերի վրա։ Տեսեք, չպետք է ավելացնենք Աստծո խոսքերի վրա։ Ես սա Աստվածաշնչյան հիմքեր թեմայի մեջ եմ խոսացել այս մասին։ Ոչ ավելացնես, ոչ էլ պակասեցնես։ Աստծո խոսքը ոնց գրված է, ես պետք է վարվես։ Սիրի քո թշնամուն։ Սպանի քո թշնամուն, գրված է կոնկրետ դու պետք է սիրես քո թշնամուն, կոնկրետ պետք է ատես, ոչ ավելացնես, ոչ պակասեցնես։ Ինչ գրված Աստծո խոսքը տես պետք է վարվես, բայց նորից եմ ասում հոգևոր իմաստով։ Հոգիով սիրես քո թշնամուն, հոգիով պետք է ատես քո թշնամուն։ Աստված ասում է սիրի քո հորն ու մորը 10 պատվիրանների մեջ ասում։ Միտեղ էլ ասում է ով չհատի իր հորն ու մորը, երեխայում կնոջ չի կարա ինձ աշակերտ լինի։ Ստեղ խճճվում է մարդը, եթե հոգիով չհասկանա, հոգիով չմտածի։ Այդ մասին նորից խոսացել ենք, դրա համար չեմ խոսում հիմի սիրելիներ։ 31-րդ գլխում 3-րդ խոսքում գրված է. Տերևի ժամին ընտրեցի, ես տեսած ապավենը նկարը հանելը, բայց էլի գնում են, երևի պոեզդեր են հեռուտեղ։ 31-րդ գլուխ 3-րդ խոսքում գրված է. ով Լեմուել, քո զորությունը մի տուր կնիկներին։ Լեմուել բնագրով թարգմանվում է Աստծուն պատկանող։ Մենք այսօր բոլորս էլ Աստծուն ենք պատկանում։ Բոլոր հավատացյալները Աստծուն են պատկանում, սիրելիներ։ Լեմուել դա է նշանակը, ոմանք ասում են թագավոր էր, Լեմուելին ասեց, այս խոսքերը հայ հետո ինչ։ Լեմուելին չասեց, մի ուրիշին ասեց։ Բայց այսօր Աստվածաշունչը հոգիով մենք հասկանում ենք, որ Աստվածաշունչը մեզ է ասում։ Լեմուել նշանակում է Աստծուն պատկանող։ Ով Աստծուն պատկանող, քո զորությունը մի տուր կնիկներին։ Այսօր ինձ ասում, քեզ ասում, սիրելիս։ Եթե դու Աստծուն ես պատկանում, քո զորությունը կնիկներին մի տուր։ Իսկ կին մենք գիտենք, որ ցանկությունն է մարդու կինը։ Ով Աստծուն պատկանող, քո զորությունը ցանկությանդ մի տուր, քո ցանկություններին մի տուր, կնիկներին մի տուր քո զորությունը։ Ես ցանկանում եմ ունենամ ես ցանկանում եմ սենց անեմ, ես ցանկանում եմ շատ փող հավաքեմ, այդ համ այս կոմենկոմ ման գամ կյանքը վայելեմ ու մի հատ տեղ հավատացյալը գնում է քարոզելու Ամերիկա, 2 ժամ քարոզում է, մնացած 20 ժամը մանագալի հյուրանոցներում, ռեստորաններում իր հաճույքների հետևից։ Ես չեմ դատում, նորից եմ ասում, ճիշտ հասկացեք, այստեղ դատապարտության ոչ մի խոսք չկա։ Ստեղծագիտության մենք առակացի մասին ենք խոսում, իմաստության մասին ենք խոսում։ Քո զորությունը ցանկություններից մի տուր։ 10-րդ խոսքում գրված է. Առաքինի կին ով կարող է գտնել։ Նրա գինը ավելի է, քան թե գոհարներինը։ Առաքինի ցանկություն ունեցողը, որ քո ցանկությունը առաքինի լինի։ Գոհարներից էլ թանկ է, որ քո ցանկությունը լինի հեզ, խոնար, ներել, սիրել ավելի շատ, դա ցանկանաս, Աստծուն ցանկանաս։ Սա է Աստծուն հաճելի կինը, Աստծո հաճելի ցանկությունը, Աստծուն հաճելի։ Նա գիշերն է վեր կենում եւ իր տան կերակուրը տալիս։ Որ մի կինն է, եթե ֆիզիկական նայենք, գիշերը արթնանամ, հանում իր տան անդամներին ու ասում հաս կերեք։ Ոչ մեկ, բայց այդտեղ ասում առաքինի կինը տենց անում։ Գիշերն է վեր կենում ու իր ընտանիքի կերակուրը գիշերն է տալիս։ Սրա խորհուրդը սա է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Գիշերը փորձության խորհրդապատկերն է, շատ անգամ եմ ասել ես։ Երբ որ փորձություն է դալի գա գիշեր է, ու փորձության ժամանակ դու կերակուր ես ուտում, քո ցանկությունը Աստծո կերակուրին է ձգտում։ Այսինքն երբ որ փորձություն է գալի, գիշեր է գալի, մեկը քեզ անպատվում է գիշերը գալի քո վրա։ Ու այդ ժամանակ կերակուր ես ուտում Աստծո կերակուրը։ Անպատվում է քեզ դու աղոթի իր համար։ Համբերի, ներյա, սիրա, սա կերակուր է ուտում ես դու այդ գիշերը։ Քո ամբողջ մարմնին այդ կերակուրն ես տալի, իմ ցանկությունը այդ կերակուրն է տալի ամբողջ մարմնին։ Ու փորձության ժամանակ ես լինում եմ առաքինի, հեզ, խոնար, հանգիստ, սիրով, աղոթող։
Սա է այս խորհրդապատկերն է սիրելի քորս եւ եղբայրս, ոչ թե առաքինի կինը գիշերն ալնեմ իր կերակուրը տալի իր տան անդամներին։ 18 խոսքում գրված է, նրա ճրակը գիշերը չի հանգչում։ Եթե գիշերը քնած է, այլ ճրակը վառելու ինչ իմաստ ունի։ Մանավանդ այն ժամանակ ճրակները որ թանկ են եղել, ասենք արժեք են ունեցել։ Այսօր լույսը որ էլի կոպեկներ է, բայց մենք էլի անջատում ենք քնելու։ Իսկ ստեղ ասում իր ճրակը չի հանգնում գիշերը, այսինքն փորձության ժամանակ իր լույսը չի խավարում, իր այդ առաքինի գործերը համբերությունը երբեք բարկություն չի դառնում։ Փորձության ժամանակ մեկը որ անարգի իրան, ինքը անարգությունով չի պատասխանում, լույս է տալի, աղոթում է իրանց համար, լույսը չի մարում իրա։ Աղոթում է, համբերում է, սիրում է, ներում է, դրանք ճրակ են, դրանք լույս են։ Եվ գիշերը փորձության ժամանակ չի հանգնում իր ճրակը, այսինքն իր այդ շնորհները։ 37-րդ խոսքում էլ գրված է. սուտ է վայելչությունը եւ ունայն է գեղեցկությունը, այն կինը որ վախենում է Տերիցը նա կգովվի։ Այն ցանկությունը որ իմ Տերոջից վախենում է, որ երկրի վրա անզգամն է պատիժ, արդարն է մինչև անգամ պատիժ ստանա, բանզգամի համար ինչ կլինի, պատիժ կստանա ու կստանա։ Եթե ես արդար եմ կամ արդար գործ եմ անում կամ անզգամ գործ եմ անում, թեկուզ ես վախենում եմ այդ խոսքերից Տիրոջից։ Վախենում եմ, որ Տերը մեկը պատասխանելու է, տալու է դրա հատուցումը ինձ։ Դրա համար վայելչությունը սուտ է, ունայն է գեղեցկությունը։ Այն կինը, որ վախենում է Տիրոջից, նա կգովվի։ Քո ցանկությունը եթե վախենում է Տիրոջից, դու կգովվես, Աստված քեզ կգովվի։ Հասկանում եք սիրելի քուրիս եւ եղբայրս։ Մենք հասկացանք առակած գրքից, որ խրատները տալի սովորացնում է, զգուշացնում է, ոնց վարվենք, ինչպես վարվենք, ինչ իրավիճակի մեջ ինչ անենք, որ Տիրոջը արդար Տիրոջ առածին արդար երևանք ու ճշմարիտ երևանք, ճշմարիտ լինենք։ Սա է ուսուցանում եւ սովորացնում առակած գիրքը սիրելիներ։ Հիմնականում սովորացնում է, որ հիմար չլինենք, իմաստուն լինենք։ Իմաստուն լինենք, իմանանք մեր մասնագիտությունն է, աստվածպաշտությունը, մեր կրթությունն է, Աստվածա իմացողությունը, մենք մարգարեությունները, լեզուները պետք է իմանանք, պետք է սովորենք, պետք է հասկանանք, որպեսզի մենք այդ մարգարեությունը փոխանցենք մեր երեխեքին իրանց երեխեքին։ Մեր շրջապատին պետք է քարոզենք։ Հիսուսն ասեց գնացեք բովանդակ աշխարհով մեկ քարոզենք։ Արքայության ավետարանը։ Ով հավատա ու ընդունի կփրկվի, ով չէ կդատապարտվի։ Եթե ես արքայության ավետարանը չիմանամ, ինչ պետք է գնամ քարոզեմ։ Դե եթե մտնեմ ու քարոզեմ ասեմ 10 նոր բերեք որ օրտվեք։ Մեկ մի հատ բիզնես ա դրե, լավ հեռանկարներ ունի, ասում ալի կայնի փորձեմ, տենամ կորտնվեմ, տանեմ տալիս է, այդ բիզնեսը չտարել ինքը օրտնվելու է, տալիս է օրտնվում ու խապնվում անգնում թակարդը։ Ես նորից եմ կրկնում, փողին դեմ չեմ, որ 10 լույսի փող, կոմունալ կեքը մուծելու փող է շենքի, աղկադին օպերացիայի անելու փող օգնես, օգտակար լինես մի բանով, քարոզչության համար գնալու համար փող տաս, դրան դեմ չեմ, ես դա պետք է ու պարտադիր է։ Ես դեմ եմ նրան, որ ստիպում են ասու խոսքը իրանց օգուտի շահի համար են օգտագործում։ 10 նորտը լրիվ Աստված ուրիշ բան ասեմ։ Լրիվ ուրիշ բան ասեմ, իսկ իրանք կապում են փողի հետ, որ 10%-ը օգտագործեն ասու парքի մեջ, այն 90%-ը իրանց парքի մեջ, իրանց օգուտի մեջ։ Սրան եմ դեմ ես։ Մի խոսքով լավ չանդրադառնանք, չփոխվենք իմաստությունը պետք ու կարևոր է, պետք ու պարտադիր է ամեն մի հավատացյալի, ամեն մի Աստծո որդու համար։ Իմաստունի հիմարի իրավիճակը մենք քննեցինք, առակացի ամբողջ իմաստությունը սերտողության սա է, սիրելիներ, որ չլինենք հիմար, լինենք իմաստուն։ Իմաստությունը կյանքի ծառա, կարդացինք, կյանքա, ով իմաստությունը ատում է, դա Քրիստոսին ատում, դա Աստծուն ատում, դա մահն է սիրում, բառացի պարզ գրված է, սրանից ավել է չգիտեմ, ոնց պետք է գրվի, որ մարդիկ հասկանան։ Դե լավ, այսքան ամենքի շինության համար, սիրելի քուրեր եղբայրներ, եղեք իմաստուն, եղեք իմացողություն, ունեցեք իմացողություն հանդեպ Աստծու, հանդեպ արդարության, հանդեպ բարիության, հանդեպ մարդկանց հետ շփվելու, հանդեպ քո ընտանիքի մեջ լինելու, իմաստուն եղեք, այն ժամանակ կփայլեք, այն ժամանակ կգովեք Տիրոջից։ Եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Բոլորիդ համար աղոթում եմ, սիրելիներ, բոլորիդ համար։